հարաբերական կարգությունները լինի, ինչպես որ յուրաքանչյուր նոր քաղաքական գործիչ, ամեն դեպքում երևի թե լավ պետք է լինի, էլի ինքը։ Իսկ ձեր կարծիքով։ Այո, մենք էլ եք կարծում դա, ինչ որ նա ճիշտ է։ Որոնք կլինեն նորանշանակ քաղաքապետի առաջիկա քայլերը։ Շատ բարի, ես թվում է շատ լավ կլինի, շատ էլ լավ։ Պետք է քաղաք կարգավորվի, ցարգավորվի եւ խնդրում եմ, որ աշխատատեղեր բացեն, երիտասարդներն աշխատեն։ Դուք այդ հույսերը կապում եք մեր նոր քաղաքապետի հետ։ Այո։ Նոր աշխատատեղերի բացումը։ Այո, շատ։ Հոյակապ մարդա ես հավատում եմ նրան եւ բարի ցանկանում։ Առողջանալու ուժով ցանկանում եմ բարեկամ մարդուն։ Այն չի պետք գա ես ձեզ։ Իսկ ի՞նչ եք կարծում նրա առաջիկա քայլերը ո՞նց պետք է։ Իմ փողն է որ տանում դի հերիք։ Իմ փողը որ տանում դի հերիք։ Ծանոթ չեք, չգիտեք որ նոր նոր անշանակ։ Ծանոթ եմ, բայց քաղաքապետը Տարոն Մարգարյանն է։ Հա, բայց լավ կլինի, չգիտեմ։ Ինչ կցանկանայիք որ փոփոխվեր ամեն դեպքում քաղաքում։ Ամեն դեպքում քաղաքում կցանկանայիք։ Ավելի բարի կարգվեր ամեն ինչ, դա ինձ թվում է հենց այդպես էլ անում է, որպես կանոն է քաղաքը։ Շատ լավ։ Երոն ջան։ Ինքը շատ լավն է, երեխեք ջան։ Ինչ ակնկալիքներ ունեք նորանշանակ քաղաքապետի հետ կապած եւ որոնք կլինեն նրա առաջիկա քայլերը։ Ես ձեզ մի բան ասեմ, ինչպես ինքը Ավանն է ծաղկացրել, նա ամբողջ Երևանը նման ձևով կծաղկացնի։ Կասկած անգամ չունեմ։ Ինչպես հայրները, այնպես է կլինի իր որդին։ Ես հույսում եմ, որ մեր քաղաքը ավելի գեղեցիկ կլինի արտաքնապես եւ ավելի գոհ ժողովուրդը եւ ավելի լավ սպասելիքներ եւ ավելի լավ ակնկալիքներ եւ ոչ միայն դա ակնկալիք ու սպասելիք կլինի, այլ իրական գործ։ Ես հույսում եմ դրան, իրական գործի անցնելու այդ մոտիվ իր ամոթ։ Ես կարծում եմ կստացվի։ Լույսի լավ բան։ Ոչ մի բան չեն լույսի։ Սա ինչ է։ Իսկ ակնկալիքներ ունեք նրանցան քաղաքապետի։ Աշխիրը չկան չեն քաղաքապետ։ Ինչպես փիչում են հավատան։ Հիմա մեր ներդրումն է դեր փոքր չափով մի քանի փոքր աշխատում են ձեզ հետ։ Հավատան պետք է դեր։ Մենք հանի, հենա ոչի բանը չեն անում։ Հավաքի համար մտի։ Ծայրերը դեին մաքրի մցրի հավատանների համար մտի ծառային։ Հաբելու բնիկ է դեր էլի։ Եթե հնա հավատո հետ կարող են դեր մենք բարձրել։ Ժողովուրդը լավ ապրում է։ Հիմա տեսնում ես, այ այդ բանի համար որ առեպտուրը փողոց այն, դեռ չեն բան։ Բայց մարդիկ սա թողին գնացին, էլի ինչ որ այդ մի բան ստեից գալիս առնում էր, տանում էր վերևը, դնում ծախը մի հացի փող էր առնում։ Գուցե նորանշան քաղաքապետը արդեն նոր լուծումներ տա այս հարցին։ Չեն տա։ Չի տա, չի տա, լեն այդ ինչ ասեմ, դա երևում է որ չի տա։ Նույն ինձ ով էլ է տալու։ Ես մի քանի օքի ընկերներ ունեի, որ թողին գնացին։ Դա ոչ մի բան չէ։ Մի բան անում էին, էլի հացի փող էին առնում։ Thank you.